տարվա ամենակարճ լուսային օրը, դեկտեմբերի 22-ին էներգետիկները նշում են մասնագիտական տոնը։ Հաղթել ենք մենք բոլորս իրար, անվտանգ և առանց վթարների աշխատանք, դա է ամենագլխավոր խնդիրը, էներգետիկան կարծիքով երկրի կարևորագույն ճյուղերից է, ժամանակակից կյանքը անհնար է պատկերացնել առանց էներգիայի, առանց լույսի և առանց ջերմության։ Մեր տներում լույս ու ջերմություն ապահովող այս մասնագետների օրը կարևորում ու տարվա ընթացքում արդյունավետ աշխատանքով առանձնացածներին հատուկ շնորհակալագրերով է պարգևատրում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Ոլորտը ունի հսկայական ազդեցություն ոչ միայն ուղղակի էլեկտրաէներգիայի արտադրման, մատակարարման և այլ առումներով, այլ մի շարք այլ էֆեկտներ ունի, որոնք մեր տնտեսության տարբեր ճյուղերի վրա իրենց ազդեցություն ունեն։ Շուրջ 17,000 աշխատակցի համար առաջնահերթություն է հուսալի ու անվտանգ էլեկտրամատակարարումը, նշում է ոլորտը համակարգող փոխնախարարը։ Էներգետիկայի առաջին խնդիրը բարձր պատրաստվածության գիտելիքների շնորհիվ ապահովել անխափան աշխատանք, էներգահամակարգի անխափան աշխատանքը, եւ 17,000 մարդ հավատացեք ամենուր լծված է այդ գործին։ 2023-ը ոլորտի համար կայուն զարգացման տարի են բնորոշում եւ 2024-ից ակնկալում ավելին։ Ամենամեծ երևի աշխատանքային պրոցեսը, որ այս տարի սկսեցինք ու շարունակենք նոր պրոցեսներից, դա ատոմակայանի ժամպետի կրկրանքի երկարաձգման գործընթացն է, որը փաստաթղթային առումով հիմնականում ավարտել ենք և պետք է մտնենք բուն արդեն իրականացման փուլ, կարծում եմ այս տարվա կարևոր աշխատանքներից մեկն էր։ Այս տարի նաև ամբողջական տարի էր շուկայի պրոցեսի հետ կապված, էներգետիկ շուկայի ազատականացման գործընթացում։ Տարին առանձնացել է նաև արևային էներգիայի լայն կիրառմամբ, այս ճյուղը զարգացման բարձր տեմպեր ունի։ Կառավարությունը շարունակում է իր խթանող քաղաքականությունը, ինչը բավական լավ արդյունք է տալիս, նույնիսկ երբեմն սպասվածից ավելի արագ տեմպերով է զարգանում, ինչը իր հետ որոշակի կարգավորումներ իրականացնելու անհրաժեշտություն է ցույց տալիս։ 2023-ին ընթացող ենթակայանների վերանորոգում վերազինումները կշարունակվեն նաև հաջորդ տարի։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։